վարչապետ, երկու ամսվա ընթացքում ռուսաստանցի պրանկերները երեք անգամ ներկայանալով որպես Նիկոլ Փաշինյան զրուցել են Եվրոպացի բարձրաստիճան պաշտոնյաների հետ, ԵԱԿ նախագահի Ֆեդերիկա Մոգերինի, նաև Ժան-Կլոդ Յունկերի, իհարկե ոմանց համար այս ամենը հումորի ոնց որ ժանրից է, շատ ավելի խորը վերլուծաբանել այստեղ լուրջ քաղաքական ինչ-որ մտադրությունների դրամատրություններ շոշափելու քայլ են տեսնում։ Օրինակ վերջին անգամ դուք իբր դուք կամ ձեր անունից հանդես եկող պրանկերը ասել է, որ Ռուսաստանն էր ճնշում մեզ այդ շարժման ժամանակ, հիմա իբր խնդրել եք, որ ամերիկացիները չճնշեն, Ժան-Կլոդ Յունկերին են խնդրել։ Հարասարակ ինչպես եք վերաբերվում այս ամենին, հումորով, թե նաև գուցե զայրույթ կամ ինչ-որ մտահոգություն։ Մենք հենց ինֆորմացիա եղել է, որովհետև նախկինում Եվրամիությունը եւ ինֆորմացիա էր տարածել մեր ունեցած հեռախոսազրույցների վերաբերյալ, եւ ես խնդրել եմ մեր դիվանագիտական ներկայացուցիչներին տեղյակ պահել, որ ես իրենց հետ հեռախոսով չեմ խոսել, բայց ցավոք մեր գործընկերները այդքան էլ լուրջ չեն վերաբերվել այդ ինֆորմացիային, մտածելով, որ հին իշխանության, նոր իշխանության խնդիր կա, գուցե հին իշխանության դիվանագետները տեղյակ չեն, թե ում հետ է հեռախոսով խոսում նոր իշխանությունը եւ այլն։ Իսկ ընդհանուր առմամբ դրա մեջ բացի հումորից ես տեսնում եմ այո որոշակի քաղաքական բովանդակություն ճշտելու ձգտում, կարծում եմ այդ խոսակցությունների հեղինակները նաեւ փորձում են այդ խոսակցություններով ճշտել, թե ինչքանով է, օրինակ, Եվրամիությունը աջակցել հեղափոխական գործընթացներին Հայաստանի Հանրապետությունում, ես հույս ունեմ ճշտել վերջացրել են։